Սերգեյ Շոյգուն խորհրդակցություն է անցկացրել Ուկրաինայում ռուսական խմբավորումներից մեկի հրամանատարական կետում։ Այս ուղղությամբ զորքերի հրամանատարը գեներալ Ռուստամ Մուրադովն է, Արցախում ռուս խաղաղապահների առաջին հրամանատարը։ Շոյգուն լսել է Մուրադովի զեկույցը, ծանոթացել ընթացող մարտական գործողություններին։ Ռուսները շարունակում են հարձակողական մարտերը, ուկրաինացիներն էլ փորձում են նրանց զսպել։ Օր ու գիշեր աշխատում ենք թշնամու պոտենցիալը նվազեցնելու համար, օր ու գիշեր աշխատում ենք նրանց զինապահեստները, կառավարությունները, ման կենտրոնները, ենթակառուցվածքները պակասեցնելու ուղությամբ։ Ուկրաինացիները արևմուտքից խնդրում են տանկեր, առաջինը կուղարկեն բրիտանացիները, 14 միավոր Challenger։ Բացի այդ, Մեծ Բրիտանիան օգնության նոր փաթեթով կուժեղացնի Ուկրաինայի հակաօդային պաշտպանությունն ու հրետանային միջոցները։ It means they can go from existing. Սա նշանակում է, որ ուկրաինացիները կկարողանան դիմադրությունից անցնել ռուսական զորքերի վտարմանը Ուկրաինայի տարածքից։ Նախագահ Պուտինը չի կարող հաղթել։ Բայց մինչև այդ ռուսները լուրջ հաջողություններ ունեն Դոնբասում, մոտեցել են նոր բնակավայրերի ու պատրաստվում են վերցնել հանգուցային նշանակություն ունեցող Բախմուտ քաղաքը։ Ռուսները հայտնում են, որ ռազմաճակատի հարավում էլ Զապորոժիայի հատվածում հարձակման պատրաստվող ուկրաինական զորքերը փոխել են մարտավարությունը եւ անցել պաշտպանության։ Զելենսկիի աշխատակազմի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչն էլ հրաժարական է տվել, պատճառը երեկները հայտարարությունն էր, որ Դնեպրում ռուսական հրթիռը ուկրաինացիները խոցել էին եւ այն ընկել էր շենքի վրա։ Ստացվում է, որ ռուսները շենքը չեն թիրախավորել, բայց Ուկրաինայի նախագահը պնդում է, որ ոչ, ռուսները ահաբեկչություն են արել։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։